Սիրկիս տերիտորիազը մեծխրի ախմա ախալի տաքսեմի սատգոմի աղմու աչին, արիս է ջուրոմ մալ է բազարզը գամոչտեպա թետրի պերիս ռենոս մարկիս մանքանեբի ռոմ մստվիլիշի սխա տաքսեմի ունդը չահանասխոս։ Մեր եշի ացխադեպրով թետրի տաքսեմի մատարեք ուտնի թումցը դիդի խանի արձել դեպացնովարոմ կալակշի խույթելի միկուր ավտոբուսեպիս մզգավսոտ ախալի տաքսեմի ունդը շեմ ու ոնոն ռած խոլազը մետատ կերձո տաքսեպս դա ազարալեպս։ Շեսապամսատ գայս դեպան գզավրովիս պասից մարդա թպիլիշի որմուզդատի ատասամդը կերձո տաքսիա ռոմութամ ձղոլեպիստի սակութարի մանքանը էրտադերթի շեմ Այս տաքսեմի մեծխրի արխիս գադամղեմ մաչ գուպմա ծիրկիս մի ուդեպար է տերիտորիազ է դահապիքսիրա, թունց հարամդենի մեծ ուչիչ գուպտան տերիտորիս դացույ սամսախուրիս թանամ շոմլաբի մի վիդնեն կամերիս Կրձոտ ակսեպիսում ծխոլեմմա ինպորմացիա ծիրկիս մի ուդեբար է տերիտորիազը, ախալի տաքսեպիս կանլագեմի շեսխեպ ուկ է իծի անդամ ովլդղը նախաց ծրիլ է բասելոդեպիան։ Տրանսպորտուս պրոպկավշիրեպշի ծիրկիս ավտոսատգոմզը գանդոսովուլ տաքսեպսը առապերիցիան, թումցը ամբոբըն, ռոմ առարիս գամորից խուլի կերծոպ իրեմմա տաքսեպի կոնքրը տույլի տիպիս մոմսախուրեպիս Ես այս միզան միմարդուլ ճորի, ռումբերից ուկ է առայրդել գայիսմա, առայրդել գանդացխատրոգոր չեսապամիսա սամսախորև ասվեմ է, առայրդել իմ շեսախեպրով առավիտարի շեխեպա տաքսեպտան չույն առավա։ Ակսեպիս չեմուկանիսը դեկ էրձոտ ակսեպիս գահուկմեպիս շեսախեմ, խմեպի բոլոս համդերի մեկ իրիս ծինագորդա, մաշին տաքսիս մծղոլեմը ակցիած մոացգոս, բարդիա մոմավալի սակրթոլոս լիդերի գիյորգի լաղիձ Ես իկնեպա էրդ վիրմաշի գա էրդիան է բուլի ես տաքսեպիտ, այի կրծալեպա խոյլա կերձո տաքսի դետակալակշի, ուբրով ծավուբարի է իմազ է, ռոմ ես մողտես արջոնևամ դետ ու արջոնևի շեմգում։ Թպիլիշի օրմոզդահատիատասը մետի կերձո տաքսիա, ծխոլ